Պարոն Միքայելյան, ասեք, ինչու ձեր որդուն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի սատարում։ Որովհետև ազատ մրցակցությունն է, որպեսի բոլորեն կտրված չլինեն, նորմալ ընտրություն ասնի։ Կա 5 թեկածու, պարտադիր չէր, որ քաղաքացիական պայմանագիրը պաշտպաներ, և դա իմ ցանկությունն էլ է, որպեսի ազատ մրցակցություն լինի։ Դուք էլ չեք սատարելու, որպես քաղաքացի։ Լսեք, սատարելու հարց չի, ուրիշ հարցեր ունեմ։ Ասում եմ, ես եմ համաձայն, որպեսի չպաշտպանի քաղաքացիական պայմանագիրը, որպեսի Հայաստանում լինի ազատ ընտրություններ, արդար, որ ոչ մեկի չ ինչ է պաշտպանելը, ոնց է դասակցությունը։ Ինչ որտեղ չեք հասկանում, մարդկանց մեջ մտածա, որ եթե մեկ ուսակցություն պաշտպանում է, ուրեմն առավելություն ունի։ Պաշտպանում էր, այդտեղ ինչ-որ խնդիր կա։ Ես դա իմ ցանկությունն է, որպեսզի նորմալ ընտրություն, եթե իմ տղան, այսինքն բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ սահմանադրությամբ իրավունք ունեն թեկնածուն դնեն 20 տարեկան լրացած անձինք, իմ երեխին թեկնածուն դրա, ես ուզում եմ մրցակցության մեջ մտնի ազատ, քաղաքի, չէ։ Պարոն Միքայելյան, այսինքն է 400 արշավի ես չեմ մասնակցել։ Այդ պաշտպանելը ո՞նց է արտահայտվելու։ Բայց ինչ նշանակում է, որ դու ես չեմ պաշտպանել։ 400 արշավի չեմ մասնակցելու, անկասկած։ Պարոն Միքայելյան, որոշել եք դուք։ Իմ որդին է թեկնածուն դրա, ես չեմ դրա, ես 400 արշավի չեմ մասնակցել։